Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի Մուշի շրջանին մեկնարկեր է ցորենի բերքահաւաքը։ Հայաստանի Հանրապետութիւն հագաւթային պաշտպանութեանը ստորաբաժանումները կասեցրած են ադրբէյջանական ԱԹՍ-ով Հայաստանի Հանրապետութիւն օդային տարածք մուտք գործելու փորձը։ Երասխի դէպքերի հստակ ուղերձները. Հայաստանի Հանրապետութիւն օրաթերթ։ Իրանը Հարաւային Կովկասի մեջ խաղաղութեան կոչ կատարած է։ Օգոստոսի 1-ին Ջաւախքի Գանձա գիւղին մեջ տեղի կունենայ Վահան Տէրեանի տուն-թանգարանի ցուցասրահի բացումը։ Արեւմտեան Հայաստանի Հեռուստաընկերութիւնը կներկայացնէ Յովհաննէս Թումանեանի թանգարանը։ Աջակցինք Արեւմտեան Հայաստանի Պետական հեռուստաընկերութեան։ Արեւմտեան Հայաստանի Մուշի տարածաշրջանի դաշտերուն մեջ մեկնարկեր է ցորենի բերքահաւաքը եւ վաճառքը։ Տարածաշրջանի մեջ մոլեկնող երաշտի իր բացասական հետևանքները ցկած է բերքի քանակի վրա, բայց միաժամանակ բարելավված է ցորենի որակը։ Գյուղացիներեն դեղույն ցորենը կքնեն վերավաճառողները, որոնք այն կտեղափոխեն Արեւմտեան Հայաստանի արևելյան շրջաններ։ Հանդիպած գյուղացիները բոլորը կբնթեն, որ COVID-ի սահմանափակումներեն ետ քարաչացած դնդեսական դժվարությունները ավելի սաստկացան այս տարվա երաշտի պատճառով, բայց Մուշի հողագործները ամենբարակային թերական սպասումներ ունին։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերու հագաւթային պաշտպանութեան ստորաբաժանումները հուլիսի 23-ին ժամը 11-ի սահմանները համապատասխան գործողություններով կասեցրած են հայ-ադրբեջանական սահմանի հարավ-արևմտյան ուղությամբ ԱԹՍ-ով Հայաստանի Հանրապետության օդային տարածք մուտք գործելու փորձը։ Այս մասին Արմեն Պրեսին տեղեկացուցած են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարութենեն։ Հուլիսի 24-ի գիշեր եւ արավոտյան 9-ի թրությամբ իրադրութենե հայ-ադրբեջանական սահմանին բոլոր ուղություններով հարաբերականորեն գայուն է։ Հիշեցնենք, որ ադրբեջանական ուժերի 3 քնթագոձեր են Վարդենիսի Հայաստանի Հանրապետության զինյալ ուժերու թիրքերը, որու հետևանքով վիրավորված են 3 զինծառայող, որոնց մեկի վիճակը բժիշկները կքննադեն ծայրահեղ ձանար։ Միաժամանակ ադրբեջանի զինյալ ուժերը հայտնած է իր մեկ զոհի մասին։ Հայաստանի Հանրապետության եւ Նախիջևանի սահմանին սաթրելով հերթական միջաթեպը Ադրբեջանը կփորձեր ուժի թիրքերեն ցուցադրել իր առավելությունը հետ պատերազմյան շրջանին։ Սակայն հայկական զինուժի համարժեք պատասխանը սարը ցնցվող էր Բաքուի համար։ Հայկական կողմի իր գործողություններով ցույց տվավ, որ երկրի զինված ուժերը կարճ ժամանակահատվածին վերագանքներ է իր մարդունակությունը եւ պատրաստ են նույնիսկ անհամարժեք պատասխան տալու նման ցանկացած սաթրանքի։ Բաքուն իր գործելավոջին հավադարիմ հայ-ադրբեջանական սահմանի հանդեպ հերթական ոդնցակություն ուղեկցեց ապատեղեկատվությամբ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը գեղ լուրեր հրապարակած էր, թե հայկական զինված ուժերը գրակպածած են Նախիջևանի սատարակ բնակավայրի ուղությամբ։ Պաշտոնական Բաքուն, ինչպես միշտ, այս անգամ ևս պահեց իր զոհերու փաստը, հաղորդելով միայն վիրավորի մասին։ Այսօր սահմանին բայրակտարներու կորձոնը չէ որոշիչը, այլ սահմանաբազօքերու գամային հատկությունները եւ ռազմական կորձին դիրապետելու հմտությունները, որու արգայությունը հայ զինծառայողներու մոտ երբևէ հարցականի դակ չէ եղած։ Միանշանական է, որ հայ-ադրբեջանական սահմանի հստակ ամրագրված հատվածները ցանկացած ցածրան կստանա համարժեք եւ ավելին անհամարժեք պատասխան։ Երասխի միջաթեպը փաստեց, որ հայկական կողմը վճռական դրամատրված է իր ինքնիշխան տարածքներու հանդեպ ցանկացած ոդնցկության գանխման հարցին։ Իրանը Հարավային Կովկասի մեջ խաղաղության գոչ կնա, այս մասին հայտարարած է Իրանի արտաքին գործերու նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Սայիդ Հաթիբզադեն, կապված Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանային մարդերու հետ կհաղորդե Իրանն։ Հաթիբզադեն հանդես եկած է նման հայտարարությամբ շաբաթ օրը, անհիասթափություն հայտնած է կապված սահմանին մի քանի մարդու սպանության եւ վիրավորման հետ, եւ խաղաղության ու զսպվածության գոչ հրած է։ Ան հայտարարած է տարածաշրջանի մեջ խաղաղության ուղված ցանկացած օգնություն ցուցաբերելու Իրանի պատրաստակամության մասին։ Օգոստոսի 1-ին նշանավոր հայ փանաստեաց քնար երկու եւ հասարակական քաղաքական կորձիչ Վահան Տէրեանի հայրենի Ջաւախքի Գանձա գյուղին մեջ տեղի ունենա մեծ փանաստեաց դիտուն թանգարանի ցուցասրահի փացումը։ Ջաւախքին աջակցություն հիմնադրամը նախաձեռնած է եւ բարերարներու աջակցությամբ իրականացուցած է Վահան Տէրեանի դուն թանգարանի ցուցասրահի վերականգնումը։ Դուն թանգարանի վերականգնված ցուցասրահը քրավիչ է դիզայներական հարուստ ու քեղեցիկ լուծումներով, երաշերտ ցուցադրությամբ, ինչպես նաեւ հագեցած 21-րդ դարին հադուկ նորարություններով։ Բացման միջոցառման ժամանակ կլսենք կգարթանք ու գաբրինգ Տերյանով։ Բիլի հայտնվին տերյանական խորհրդավոր ու հեքիաթային միջավայրին մեջ, ամրան դաբին գսկան կանոր քարուններ ու աշուններ ու շունչը, եւ ի վերջո ավելի մոտ կլանք Տերյանի փանաստեղծություններեն ցեզի հայտնի բայձարաստղերուն։ Western Armenia TV-ի եթերով կարող եք դիտել դեսանույթ, որը կպատմի Հովհաննես Թումանյանի բադանեգան կյանքի եւ ստեղծագործություններու մասին։ Կարող եք ծանոթանալ դեպյալ ժամանակահատվածին անոր կյանքի եւ քրական գործունեության մասին։ Դեսանույթին մեջ մանրամասը ներկայացուցած է Թումանյանի այցը դեպի 1001 եկեղեցիներու քաղաք Անի, որտեղ նաև լուսանկարներով դեսանելի է այն փարփարոսությունը, որը կատարած է թուրքը հայ մշակույթի հանդեպ։
Տեսանյութը հասանելի է մեր գայքին եւ YouTube-յան ալիքին։ Հարգելի հայրենագիտներ, Արեւմտեան Հայաստանի Պետական հեռուստադեսությունը չի սպավ իր ինքնակովաստով։ Մեր դարիներու աշխատանքը նպատակ ունի բահբանել եւ զարգացնել մեր հայրենագիտներու մոտ հայրենիքի հետ կապը։ Պատմական այս շրջափուլին մեր բոլորի սպարտքն է, նեցու կանքնին մեր ազգային բանջարդությունը։ Միասնապար հանդիսանալ ընդ մեր արչեւ կանգնած մարդահրավերներուն եւ հասնել մեր արդար իրավունքներու հաստատմանը, որը ցավոք ժամանակագից միջազգային հարաբերություններու մեջ հանդեսված է։ Մեր բայկարը հարադև է, պայցանոր հաղթանակը անգասելի։ Արեւմտեան Հայաստանը կգնգալ է ձեր քոր ձունաչակցությունը այս դժվարին ճանապարին, որը պիտի անցնինք միասնապար։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մարաթու անսամբլ Էրզրումի շորորը ստեղծագործությունը։ Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական հեռուստադեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։